ներկայացնում են հայ մարդիկ խոսում հայերեն։ Եվ այս դեպքում լրացուցիչ ջանքեր է պահանջվում, որպեսզի կարողանան երեխաների հետ խոսելու հայերեն, նրանց ուղղորդելու դեպի իրենց պատմական հայրենիքը, ավելի շատ ծանոթացնելու մեր մշակութային ժառանգությանը, նրանց հայացք ուղղորդելու դեպի հայրենիքը։ Մենք չենք կարող մեր երիտասարդությանը, սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին չծանոթացնել այդ գրական ժառանգությանը։ Մեր շարականները գոհարներ են, որ մշտապես ընչում են, բայց շատ քիչ են ընչում եկեղեցու պատերից դուրս։ Եվ երբ եկեղեցու պատերից դուրս ազգությունների տանը մենք կազմակերպեցինք, ավելի շատ հրավիրված էին ռուսական շրջանակների ներկայացուցիչներ, և անկեղծ պիտի ասեմ, հիացած էին։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր ընկալել ենք Ռուսաստանի Հայ կրթական մշակութային միության Ռուսաստանի կառույցի վարչության ատենապետ Արթուր Փաթյանին։ Շնորհակալություն, պարոն Փաթյան, մեր հրավերությունը ներելու համար։ Սիրով։ Պարոն Փաթյան, Ռուսաստանում կրթական մշակութային գործունեություն եք ծավալում, մի փոքր կբացեք փակագծերը, կմանրամասնեք մեզ, ինչ գործունեություն եք ծավալում։ Իհարկե, համազգային Հայ կրթական մշակութային միությունը, ինչպես արդեն անվանումից հասկանալի է, կրթական և մշակութային գործունեություն է ծավալում ընդհանրապես Սփյուռքում։ Ռուսաստանի Դաշնությունում միությունը իր աշխատանքները սկսել է 2021 թվականի մարտ-ապրիլ ամիսներին։ Միջև վերջ, եթե անկեղծ լինեմ, պետք է ասել, որ ի տարբերություն շատ ու շատ կառույցների, մենք ինքներս ենք դիմել ուրեմն կենտրոնական վարչությանը համազգայինի, որը վերութում է Լիբանանում, և խնդրել, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունում ևս ստեղծվի նմանատիպ կառույց, որովհետև անհրաժեշտություն էր առաջացել բաց լրացնելու թե կրթական, թե մշակութային այդ միջավայրում։ Ես 26 տարի արդեն ապրում եմ Ռուսաստանի Դաշնությունում, հետևաբար ծանոթ եմ ռուսաստանյան Սփյուռքի, մեր հայրենակիցների, թե կրթական ստեղծված միավորներին, թե մշակութային միավորներին, թե բնականաբար եկեղեցու համայնքային այլ կառույցների և դեսպանատան գործունեությանը։ Եվ հաշվի առնելով եմ բոլոր հանգամանքները, ինչը մեզ ստիպեց նման ուրեմն խնդրանքով դիմել կենտրոնական վարչությանը, ուզում եմ ասել, որ առաջին հերթին դա հայ երեխաների հայերեն չխոսելու և ծնողների կողմից ուրեմն բավարար, ոչ բավարար աշխատանքի հետևանքով ստեղծված կացություններ, վիճակը։ Այսինքն հայ մարդիկ տեղափոխվելով Հայաստանի Հանրապետությունից, մեր պատմական հայրենիքից տեղափոխվելով Սփյուռք, մասնավորապես այս դեպքում Ռուսաստանի Դաշնություն, մի քանի տարի ապրելով, բնականաբար իրենց բալիկներին, երեխաներին ուղարկում են սովորական հանրակրթական դպրոցներ, ուսուցումը ռուսերեն լեզվով։ Հետևաբար թե տանը, թե փողոցում, թե դպրոցում երեխաները շփվում են ռուսերեն լեզվով։ Ոչ բոլոր ընտանիքներում են հայ մարդիկ խոսում հայերեն։ Այստեղ մի քանի ուրեմն պատճառ կա, այդ պատճառների մասին, եթե թույլ կտաք, մի փոքր ավելի հանգամանալից ցանկանայի ասել։ շատերը մտածում են, որ ապրելով Ռուսաստանի Դաշնությունում իրենց երեխաները բնականաբար պետք է ավարտեն դպրոցը, այնուհետև բհերում սովորեն, աշխատանքի անցնեն, քաղաքացիություն են ստանում Ռուսաստանի Դաշնությունում, և հայոց լեզուն պահանջված չէ։ Այսինքն հետին պլան է մխում հայրենի լեզուն, առաջնայինը գալիս է ռուսաս լեզուն։ Բնականաբար։ Եվ մի քանի տարի անց հասկանում են, որ իրենց երեխաները ուղղակի չեն խոսում հայերեն։ Շատ դեպքերում ծնողները դիտակցաբար են դրան գնում, որոշ դեպքերում չհասկանալով, որ երեխաները ուզած թե չուզած, ապրելով նման միջավայրում, կրելով տվյալ երկրի մշակույթի ազդեցությունը, ուզեն թե չուզեն պետք է խոսեն ռուսերեն լեզվով։ Եվ այս դեպքում լրացուցիչ ջանքեր է պահանջվում, որպեսզի կարողանան երեխաների հետ խոսելու հայերեն, նրանց ուղղորդելու
դեպի իրենց պատմական հայրենիքը, ավելի շատ ծանոթացնելու մեր մշակութային ժառանգությանը, նրանց հայացքը ուղղորդելու դեպի հայրենիք, որովհետև վերջը վերջո իմ կարծիքով ցանկացած մշակութային կրթական միավորի կամ կազմակերպության վերջնանպատակը պետք է լինի, որպեսզի սփռքում դրսում ապրող հայրին ուղղորդեն դեպի հայրենիք. Սա իմ կարծիքով։ Այսք գրականության մասին ինչ կասեք, դուք նաև գրքերի շնորհանդեսներ եք, չէ՞, կազմակերպում, կարդում է այսօրվա սփյուռքը հայ գրականություն, տեղյակ է հայ գրավին։ Անշուշտ շատ հետաքրքիր հարց է, քանի որ համազգային կրթական և մշակութային միությունը, մեր իսկ մենք հայերս ունենք պատկառելի մշակութային ժառանգություն, նաև գրական ժառանգություն, հետևաբար մենք չենք կարող մեր երիտասարդությանը, սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին չծանոթացնել այդ գրական ժառանգության հետուն, նաև ժամանակակից գրականությանը, որովհետև շատ դեպքերում տպավորություն կա, որ ժամանակակից գրականություն ավելի քիչ են կարդում, բայց չմոռանանք, որ հիմա սոցցանցերում, թե YouTube-ում, թե Facebook-ում, թե այլ հարթակներում բանաստեղծները, գրողները ժամանակակից հնարավորությունն են տեղադրելու իրեն ստեղծագործությունները և ավելի շատ լսարան ծանոթ կլինի։ Բայց եթե խոսքը գնում է կոնկրետ տպագրող գրքերի մասին, ուզում եմ ասել, որ համազգային հայ կրթական և մշակութային միությունը Ռուսաստանում ցավոք առայժմ հնարավորություն չունի գրքեր տպագրելու, բայց մեր Երևանյան գրասենյակը, որը գործում է բավականին երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում, տպագրում են բազմաթիվ գրքեր, և այդ գրքերը հետևաբար մենք տեղափոխում ենք Ռուսաստանի Դաշնությունում և կազմակերպում տարբեր շնորհանդեսներ։ Ես ուղղակի ուզում եմ մի քանի գրքի մասին կոնկրետ ձեզ պատմել, որովհետև շատ եմ կարևորում, որովհետև խոսքը վերաբերում է Արցախյան պատերազմին, իսկ Արցախյան պատերազմին նվիրված բազմաթիվ ֆիլմեր, գործեր, գրական ստեղծագործություններ, վավերագրական տարբեր տեսաֆիլմեր նկարահանվում են։ Ի ուրախություն մեզ, համազգային հայ կրթական և մշակութային միության Երևանի գրասենյակը տպագրել է Արցախյան պատերազմում զոհված մեր անմահ հերոսների 11 ստեղծագործող երիտասարդների ստեղծագործությունները, և գիրքը կոչվում է «Հնչող ձայներ»։ «Հնչող ձայներ» գրքի շնորհանդեսը մենք կազմակերպել ենք դեռևս 2 տարի առաջ, նոյեմբերին, 2021 թվականի նոյեմբերին Սանկտպետերբուրգում։ Հրավիրել ենք ոչ միայն հայ հասարակայնության ներկայացուցիչներին, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին, այլ նաև օտարազգիներին, ռուսներին հետ թվում, ովքեր մեծ սիրով, մեծ, այսպես, հետաքրքրությամբ լսեցին մեր հերոսների մասին, և ավելի շատ պետք է այդ մասին խոսել, որովհետև նրանց սխրանքը երբևէ չպետք է մոռացվի։ Սա մի գիրք, երկրորդ գիրքը անցած տարի հրատարակվեց 2022 թվականին, ևս 44 օրյայում զոհված նկարիչ ու քանդակագործ երիտասարդների ստեղծագործություններն են։ Պատկերագիրքը կոչվում է «Ես եմ և կամ», գրքի շնորհանդեսը եղել է անցած տարի Հայաստանի Նկարիչների Միությունում, և նախատեսում ենք այս տարի, քանի որ համազգայինի 95-ամյակն է, այդ ծրագրի շրջանակներում Մոսկվայում ևս ներկայացնել այդ պատկերագիրքը։ Սա ընդամենը երկուսի մասին, բացի այդ ազգային հերոսը Վաչագան Մանուկյանին նվիրված գրքի շնորհանդեսն է կազմակերպել դեսպանատան դահլիճում, մի քանի այլ հեղինակների ստեղծագործություններ, թվարկումը երկար կտևի, դրա համար բավարարվենք, բայց մի բան շատ կարևոր է, որ իրականում մենք հիմա էլ նախատեսում ենք այս տարի Վահագն Դավթյանի 100 բանաստեղծությունը ոչ վաղ անցի մի քանի ամիս առաջ տպագրեց համազգային Երևանի գրասենյակը, անպայման պետք է գրքի շնորհանդեսը Մոսկվայում լինի, ինչպես նաև Ռազմիկ Դավոյանի «Ռեքվիեմի» վերջնական հրատարակությունը մի քանի օր առաջ Գյումրիում ևս շնորհանդեսն էր, սիրով դա նաև կներկայացնենք ռուսահայ մեր հայրենակիցներին Մոսկվայում։ Այսինքն նաև ռուս-հայկական մշակութային կապերին եք նպաստում դուք դրանով, երբ որ ռուսներին հրավիրում եք գրքի շնորհանդեսին։
Անկասկած ես ուզում եմ ձեր հարցը մի փոքր շարունակել, ընդլայնել ոչ միայն գրքի շնորհանդեսներին. Տեսեք, Ռուսաստանում գործում են բազմաթիվ մշակութային միավորներ, դպրոցներ, կիրակները, տարբեր ձևաչափով կազմակերպվում են միջոցառումներ, ցերեկույթներ, երեկույթներ, բայց մենք մշտապես կողմնակից ենք, որպեսզի յուրահատուկ ձևաչափով նոր այսպես ուրեմն ներկայացումներ լինեն, այդ իմաստով ձեր հարցին հետաքրքիր պատասխանն է օտարազգիներին ներգրավելու հայ-ռուսական մշակութային կապերը ամրապնդելու համար։ Նախանցած տարի մենք կազմակերպեցինք շարականները եկեղեցու պատերից դուրս յուրահատուկ ձևաչափով հետաքրքիր միջոցառում էր, որովհետև մեր եկեղեցական երկեցողությունը հրաշալի է, դրանք մեր իրոք մեր շարականները գոհարներն, որ մշտապես ընչում են, բայց շատ քիչ են ընչում եկեղեցու պատերից դուրս, եւ երբ եկեղեցու պատերից դուրս ազգությունների տանը մենք կազմակերպեցինք, ավելի շատ հրավիրված էին ռուսական շրջանակների ներկայացուցիչներ, եւ անկեղծ պիտի ասեմ, Հիացած էին, որովհետև մեր մշակութային ժառանգության այդ գոհարները ոչ միայն մենք պիտի ծանոթ լինենք, ներկայացնենք մեր հանդիսատեսին, այլ նաև օտարներին։ Այս պարագայում ռուսներն իհարկե մեզ օտար չեն, որովհետև մենք ապրում ենք Ռուսաստանի Դաշնությունում, և մշակութային կապերը մշտապես պետք է կարևորել։ Բացի դրանից, երկրորդ նմանատիպ ձեռնարկը դա մեր ճգնաղ օրորոցայիններն էին, որ ներկայացրեցինք Վեդենխայի Արմենիա Հայաստան տաղավարում, և էլի շատ հրավիրվածներ կային ռուսներ, բնականաբար նմանատիպ ստեղծագործումները անտարբեր չեն կարող ոչ մեկին թողել։ Այդ առումով ճիշտ նկատառում էր, իհարկե մշակութային կապերը պետք է ամրապնդել Ռուսաստանի Դաշնության հետ, որովհետև բավականին մեծ թվով հայեր են ապրում Ռուսաստանի Դաշնությունում, և իհարկե ռուսական մշակույթը ևս հսկայական ազդեցություն ունի, մենք չենք կարող այդ ազդեցությունը բացառել, բայց նման կապերի շնորհիվ մենք կարողանում ենք նաև այնտեղ ապրող մեր հայրենակիցներին ներկայացնել, ոչ միայն մեր հայրենակիցներին, այլ նաև ռուսներին ներկայացնել մեր ազգային մշակույթի գոհարները, շատ կարևոր մեզ համար առանձնացող այդ հիանալի նմուշները։ Դուք նաև պարային խումբ ունեք, չէ՞։ Իհարկե, գիտեք, պարախմբեր, երկու պարախմբ ունենք առայժմ, հուսով ենք, որ այս տարի ավելի կշատանա, որովհետև հայկական պարի նկատմամբ, երկի նկատմամբ հետաքրությունը ռուսահայության մեջ քանի գնում ավելի այսպես ուրեմն պահանջված է դառնում։ Բացի դրանից ուզում եմ ձեզ ասել, որ Ռուսաստանի Դաշնությունում պարախմբերի ներկայության և աշխատանքի առումով մենք բավականին լուրջ հաջողություններ ենք գրանցել, որովհետև տեսեք, մենք երկու պարախումբ ունենք մեր դպրոցների հիմքի վրա, բայց կան դպրոցներ, պարային դպրոցներ, հետաքրքիր պարախմբեր, ովքեր աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում, ներգրավվում են մեր հայրենակիցները, անգամ ռուսներից են գալի պարերը, սովորելու հայկական պարերը, մեր երգչախմբերում են մասնակցում, այդ թվում նաև մերոնք հայերը ռուսական երգչախմբերում են երգում, իսկ պարախմբերի առումով, այո, դուք ճիշտ եք, մենք ունենք երկու պարախումբ, մեկը ուրեմն շողակն պարախումբն է համազգայինի, որը Պադուրս քաղաքի մոտ Ռադնիկի թաղամասկային տեղ է գործում, համագործակցում ենք Անահիտ Սարգսյանի հայորդիկ ուրեմն պարային դպրոցի հետ, մշակութային կենտրոնի հետ, պարուսուսներն ընտեղից են, և մի քանի ամիս առաջ յուրախություն մեզ մերձ Մոսկովյան Վոլոկալանց քաղաքում, որ 100 կիլոմետր Մոսկվայից հեռու է, ևս պարախումբ է ստեղծվել, հուսով ենք, որ սեպտեմբերի վերջին դպրոցը կսկսի գործել, և պարախումբը ևս կշարունակի իր գործունեությունը։ Ուղղակի տեսեք, ի տարբերություն պրոֆեսիոնալ պարախմբերի, ովքեր զբաղվում են զուտ պարուսուցմամբ, մենք քանի որ ստեղծում ենք մեկօրյա դպրոցներ, շաբաթօրյա կամ կիրակնօրյա, մեր դպրոցների հիմքի վրա ենք ստեղծում այդ պարախմբերը, այսինքն հիմնականում այնտեղ պարում են մեր երեխաները, ովքեր գալիս են համազգայինի դպրոցներ։ Նաև մշակութային կապերից
դուք նաև կրթական ծրագրեր եք իրականացնում, կիրակնորյա դպրոցը, որքանով է բավարար երեխային տալու կրթություն, մեկ կիրակի օրը կհասցնի երեխան ամբողջ տարվա ընթացքում յուրացնելու դա։ Տեսեք, անհամեստություն չլինի, ուզում եմ ասել, որ հայերը դաղանդավոր ազգ են։ Գիտեք, օտարների գնահատականները երբեմն ավելի օբյեկտիվ են հնչում մեզ համար, բայց մենք էլ պետք է խոստովանենք, որ իրականում հրաշալի երեխա ունենք։ Ցավոք ապրում են հայրենիքից հեռու։ Ինչի համար ես նախաբանով սկսեցի, նախ ասեմ, որ մենք ունենք 3 գործող դպրոց, քանի որ Ռուսաստանի Դաշնությունում հայերի կենտրոնացվածությունը այն ընտանիքների, ովքեր դպրոցահասակ երեխաներ ունեն, ապրում են Մոսկվայի մարզում, մոտ Մոսկվայի մոտ, նոր Մոսկվայում, այդտեղ ավելի խիտ են բնակեցված, մենք այդ թաղամասերում ենք հիմնականում, այդպիսի դպրոցներ բացում, և ուրեմն կամ շաբաթ, կամ կիրակի օրեր, անվանում են կիրակնորյա դպրոց, բայց ըստ ծնողների հետ նախնական պայմանավորվածության, ինչպես հարմար կլինի, մենք կամ շաբաթ, կամ կիրակի օրն ենք ուրեմն այդ ծրագիրը իրականացնում։ Երեխաներ մենք մեզ մոտ սովորում են 4-ից 14 տարեկան, նախադպրոցական խումբը 4-ից 7 տարեկան, միջին խումբը 7-ից 10 տարեկան և ավագ խումբը 10-ից 14 տարեկան երեխաներ։ Ուրեմն մեր առաջին դպրոցը Լևոն Շանթի անվան դպրոցն էր, որ բուտո մեկ թաղամասում է, երկրորդը դա Նիկոլ Աղբալյանի դպրոցն է, որ Պադորսկի Ռադնիկի թաղամասում է, մի քիչ առաջ ասացի Շողակն Պարախումբը այդ դպրոցի ենքի վրա, և երրորդ դպրոցը դա ուրեմն Համո Հանջանյանի անվան դպրոցն է, Կոմունարկա թաղամասում։ Գիտեք, 3 ժամ է, այսինքն 4 դպրոցական ժամ երեխաները անց են կացնում պարապմունքներ, ուսուցանում ենք փոքրերին, բնականաբար նրանք տարերի չեն սովորում, ուղղակի նկարների, դասագրքերի միջոցով ծանոթացնում ենք տարբեր բառեր են սովորեցնում հայերեն, խաղեր են խաղում, լրացուցիչ այլ ուրեմն ուսուցիչները կազմակերպում են տարբեր քննարկումներ երեխաների հետ, կամաց կամաց նախապատրաստում են, որպեսզի սովորեցնեն տարերը։ Միջին խմբում արդեն տարուսուցում կա 7-ից 10 տարեկաների և ավագ խմբում ևս։ Դասապրոցեսը անց ենք կացնում ռուսալեզու միջավայրի համար նախատեսված դասագրքերով։ Բնականաբար այդ բոլոր դասագրքերը Հայաստանի ԿԳՄՍ նախարարության կողմից ուրեմն հաստատված են, բայց գրվում են հիմնականում ռուսալեզու միջավայրում ապրող երեխաների համար։ Իսկ ծրագրերն ովքեր են կազմում դասագրքերին։ Ծրագրերը կազմում են կոնկրետ դպրոցի պատասխանատուները հայոց լեզվի հետ միասին, քննարկում եւ հաստատում են պրոֆեսիոնալ մարդիկ։ Իհարկե Հայաստանի, իհարկե եւ հաստատում են համազգային վարչության կողմից։ Մեր բոլոր դպրոցի պատասխանատուները եւ ուսուցչուհիները անպայման ունեն կրթություն, բարձրագույն կրթություն մանկավարժական, բոլորը հնարավորության դեպքում անցնում են ամենամյա նախապատրաստական դասընթացները, և բացի դրանից մշտական վերահսկողություն կա վարչության անդամների կողմից, որտեղ ես ինքս նաև բանասեր եմ, հայոց լեզվի գրականության ուսուցիչ եմ, ինձ համար ամեն շաբաթ կիրակի անպայմաններ կա ենք լինում, քննարկումներ ենք ունենում։ Տեսեք, սկզբում մենք, ես մի փոքր ծավալվեցի իմ խոսակցության մեջ, ձեր հարցը սկզբից նայեր, հասցնում են արդյոք երեխաները, հրաշալի հարց է։ Գիտեք, իհարկե բարդ է, բարդ է, եթե երեխան ապրում է ռուսալեզու միջավայրում և շաբաթական մի քանի ժամ գտնվելով դպրոցում, ինչպես է հասցնում։ Անկեղծորեն կարող եմ ասել մի բան, ուղղակի վերջերս առիթ եղավ, մեր ուսուցչուհիներից մեկը կազմակերպել էր տարեվերջում մեր երեխաները, տեսանյութեր էին պատրաստել, ես հայ եմ, իր հայրենիքի մասին, դպրոցի մասին, և երեխաները, ովքեր տարվա սկզբում հոկտեմբերին հայրեն չէին խոսում ընդհանրապես, կամ մի քանի բառ էին կարողանում ասել, տարեվերջում կարողանում էին պատմել ոչ միայն դպրոցի մասին, այլ նաև գրաճանաչ էին կարդալ և գրել գիտեին։
Ես չեմ կարող ասել 100%-ով բոլորը, բայց մեծամասնությունը։ Դրա համար, երբ հենց սկզբից խոսեցի մեր երեխաների, մեր հրաշալի երեխաների մասին, իրականում խելացի են մեր բալիկները։ Տեսեք, ամենակարևորը, որ ուզում եմ ես անպայման այդ մասին խոսել, մեր ծրագրերն են։ Այսինքն այդ ծրագրերը ենթադրում են առաջին հերթին, որ հայ երեխան պետք է գրել, կարդալ, իմանա հայոց լեզվով։ Մշակույթի մասին ևս խոսում ենք, պատմում ենք, պատմության մասին, աշխարհագրության, մեր հայրենիքի մասին, պետական, մեր ուրեմն մեր պետության մասին, Արցախի մասին, Ջավախքի մասին, այն ամեն ինչի մասին, ինչը կարևոր ենք համարում։ Եվ անկեղծորեն կարող եմ մի բան ձեզ ասել, որ մեր հայացքը շատ հաճախ ավանդականի, ասպետականի կողմն է։ Այսինքն ազգային ուղղվածությամբ կառույց ենք մենք։ Եվ երեխաներին ևս փորձում ենք ուղղորդել, որպեսզի նրանք ևս հիշեն, ովքեր են, որտեղից են եղել, այդ պատմական հիշողությունը պետք է պահել այդ երեխաների մեջ։ Եվ հետևաբար դրանից հետո, երբ ծանոթանան կարդալ գրել սովորեն, իրենք են արդեն ձգտելու կարդան, ծանոթանան, լրացնեն այն բացը, ինչը չեն հասցրել։ Բայց ձեր հարցի առումով կարող եմ ասել, որ յուրախությունում ես այս տարի 5-6 երեխաներ ընտանիքներով տեղափոխվում են Հայաստանի Հանրապետության մշտական բնակության, եւ այդ բոլոր բալիկները մեր դպրոցներում կարողացել են հայոց լեզվով գրել եւ կարդալ սովորել այս անցած 1 տարվա 1 տարուկիցվա ընթացքում։ Շատերը on-line ձեւով ձեվաչափով են ուսուցում կազմակերպում։ Ձեր նպատակը անմիջապես շփվելն է մանուկների երեխաների հետ, իսկ on-line պարապմունքների մասին ինչ կասեք, թարապես կտալիս է կրթություն on-line պարապմունքը երեխային, ասցես, շպումը կենթանի։ Գիտեք, հետաքրքիր հարց է, որովհետև ժամանակակից աշխարհում շատ դեպքերում ավելի շատ պահանջված է on-line, թե շփում, մանավանդ եթե հաշվի առնենք, որ համավարակի այդ պայմաններում ամենի շատ բան տեղափոխվեց on-line հարթակներ, իհարկե աշխատում են շատերը, ես գիտեմ մարդկանց, ովքեր on-line դասընթացներ են անցկացնում, մենք առայժմ on-line դասընթացներ չունենք, չնայած նախատեսվում է, բայց ասեմ ինչի համար, պարզաբանեմ միտքս, ուղղակի մեզ համար շատ կարևոր է նաև այդ միջավայրի ստեղծումը, բնականաբար մարդիկ կարող են on-line տարբեր դասընթացների այնպես գրվել, սովորել, չգիտեմ վճարել, բայց մեր պարագայում մենք կարևորում ենք, երբ մեկտեղվում են այդ երեխաները, մենք ստեղծում ենք այդ միջավայրը, որովհետև դպրոց ասածը չի ենթադրում միայն տարուսություն, միայն դասեր, մենք այդ երեխաներին, մեր բալիկներին մշտապես տանում ենք տարբեր ուրեմն հաստատություններ, այդ թվում թատրոն, օրինակ Մոսկվայում գործում է Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում, գործում է Գավիթ թատրոնը, այնտեղ հրաշալի ներկայացումներ են Մանկական, Թումանյանի եւ այլն տանում ենք թանգարան, այնտեղ գործում է նաեւ Գավիթ թանգարանը, կներեք Գավիթ թատրոնն է, իսկ այո, թանգարանը Տապան թանգարանն է, շատ լավ կապեր ունենք հայ առաքելական եկեղեցու Ռուսաստանի Երնու Նախիջևանի թեմի հետ, Սրբազանի հետ են երեխաների հանդիպում, վերջիվերջո մենք հայ քրիստոյա ենք, հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, եւ այդ կապը մեր եկեղեցու հետ մենք անպայման պետք է ապահովենք, եւ այդ միջավայրում հայ երեխան ձևավորում է որպես հայ, այդ որպես անհատականությունն է կարող է ամեն միջավայրում ձևավորել, բայց որպես հայ մենք պետք է ստեղծենք այդ միջավայրը, դրա համար շատ կարևորում ենք ոչ թե on-line-ը ի սկզբանե, այլ տեղերում այդ դպրոցները, որտեղ երեխաները գալով հայկական դպրոցներ, շատ հաճախ ծնողները գալիս են եւ ասում, գիտեք, հայկական դպրոց հաճախելուց հետո երեխաները լրիվ չեն ուզում ռուսական դպրոց գնալ, հաճելի է, խոսում են, շփվում են, վերջիվերջո չէ՞ որ մեր կեներով եկել է այդ միմյան ձգտելու, մեկտեղվելու, իրար հետ կիսվելու, շփվելու այդ կարոտը նաև կա։ Իսկ ծնողների առաջարկություններ լսում եք, լինում է, որ ծնողը գալիս է եւ առաջարկում է այսպիսի մի ծրագիր ավելացնել կամ բանել։ Իհարկե, ի տարբերություն Հայաստանի Հանրապետությունը, որտեղ կա ընդունված ծրագրեր, գործում է նախարարություն, գործում են դպրոցներ արդեն ծրագրերով, Կիրակնօրինա դպրոցը այդ առանձնահատկությունը ունի, որովհետև այնտեղ նախ երեխաները շատ չեն,
այդ իմաստով, այսինքն 3 խմբերով 50 աշակերտ, 60 աշակերտ, ամեն դպրոցում, որտեղ մենք նաև հաշվի ենք առնում, որ երեխաների համար, ծնողների համար հեշտ լինի երեխաներին բերել այդ դպրոց, ոտքով, ասենք 5 րոպե, ճանապարհ 10 րոպե, դրա համար մեր աշխարհագրությունը քանի գնում ավելի է մեծանում, մենք տարբեր տեղերում ենք նախատեսում այդ դպրոցները բացել անգամ հարակից իրար մոտ թաղամասերում, ամեն թաղամասում մի դպրոց, նախ որ հեշտ լինի, երկրորդը ձեր ասածն է, այո, ծնողներից կան, որ գալիս են ու առաջարկում են, ինչ կլինի, փորձենք այսօր երեխաների համար այսպիսի մի հետաքրքիր տոն կազմակերպենք, առաջարկ, բնականաբար բոլոր առաջարկները քննարկվում են, և մի շատ կարևոր էլի ուզում եմ շեշտադրում անել, շատ ու շատ ծնողներ, իրականում դուք չեք պատկերացնի ինչքան հուզմունքով, ինչքան պատասխանատվությամբ իրենց բալիկներին բերելուց հետո անգամ, իրենք են գալիս և առաջարկում այլ ձևաչափերով որևէ մշակութային կամ որևէ կրթական ծրագրին իրենց մասնակցությունը, առաջարկում են, հետևաբար մենք իրավունք չունենք չլսելու, չէ որ վերջ ի վերջո այդ մարդիկ, մի գուցե, իհարկե, ես չեմ ուզում անդրադառնալ նրան, թե ինչու համար են մենք հեռացել հայրենիք, ինչի համար են մարդիկ արտագաղթում, սփյուռքում ապրում, բայց այն, որ այդ մարդիկ իրենց երեխաներին բերում են հայկական դպրոց և առաջարկներ են անում, և ուզում են օգնել, և ուզում են նպաստել, ինքնին հրաշալ է, և իհարկե լսում ենք այդ բոլոր առաջարկությունները, և շատ դեպքերում ստացում է շատ հաջողված հրաշալի ծրագրեր միասին իրականացնում ենք։ Ինչ նոր ծրագրեր ունեք։ Տեսեք, առաջին հերթին, այս ամեն ինչից ելնելով պետք է ասեմ, որ վերջին տարիներին Ռուսաստանում բավականին մեծացել հետաքրությունը հայեցի ուսման, հայեցի դաստիարակության նկատմամբ. Այսինքն, ոչ միայն մենք ենք նոր դպրոցներ բացում, այլ տարբեր համայնքային կառույցներ ստեղծում են համայնքային դպրոցներ, այսինքն կամաց-կամաց մարդիկ, հայ մարդը իր կենցաղային մնացած հարցերը լուծելուց հետո հասկանում է, որ պետք է նաև վերադառնալ ինքնությանը, այսինքն իր բալիկներին դաստիարակել հայեցի, դրա համար հայ կրթության նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է, այդ իմաստով մեր աշխարհագրությունը մեծանում է, այս տարի նախատեսում ենք ևս 5 նոր դպրոց, կարող եմ ասել, որ արդեն պայմանավորվածությունները կան, WhatsApp խմբերը ստեղծված են, հիմա ի ուրախություն մեզ նաև պետք է ասեմ, որ մեր ընկերուհիներից, մեր վարչական ընկերուհիներից և մարդկանցից, ովքեր են տեղ աշխատում են և ուզում են համազգային հետ համագործակցել կրթական այդ ծրագրերի մեջ, Երևանում հիմա մասնակցում են սփյուռքահյուսիսների համար նախատեսված, կազմակերպված վերապատրաստման այդ ծրագրին, որը մեկնարկել է ամսի 3-ին, հուլիսի 3-ից մինչև ամսի 28-ը պետք է լինի, և ուրեմն մենք վերադառնալու ենք և նոր 5 դպրոցներ բացելու ենք, բացի դրանից նախատեսվում է այս տարի, քանի որ մեր կառույցը հիմնադրվել է 1928 թվականին, 95-ամյակն է համազգայինի, և այդ ծրագրի շրջանակներում նախատեսում ենք երրորդ հետաքրքիր ուրեմն ծրագիր Մոսկվայում, որտեղ կլինեն թե գրքերի շնորհանդեսներ, կլինեն թե տարբեր ձևաչափի համերգներ, հանդիպումներ, մի խոսքով համազգայինը ներկայացնելու թե մեր հայրենակիցներին, սփյուռքում ապրող, թե տեղացիներին, ռուսներին, թե այլ ազգերի ներկայացուցիչների, դա երկրորդ մեծ ծրագիրն է, որ նոյեմբերին նախատեսում ենք, հոկտեմբերի վերջ, նոյեմբերի սկիզբ, բացի դրանից շարունակվելու են նաև մշակութային ծրագրերը, հիմա մի քանի օր առաջ Գյումրիում ենք և ուրախություն մեզ ընդեղել է ստեղծվել համազգային գրասենյակ և Հայաստանում ապրող տարբեր արվեստագետների հետ, տարբեր մշակութային գործիչների հետ հիմա հանդիպումներ ենք ունենում տարբեր ձևաչափերի համագործակցության համար, որպեսզի Ռուսաստանում կարողանանք այլ ավելի գեղեցիկ ներկայացնել մեր մշակույթը, մեր սփյուռքահայ, մեր սփյուռքում ապրող եղբայրներին, քույրերին։ Այսինքն Հայաստանում ապրող շատ ճանաչված դերասան, երգչուհի, գրող, հնարավոր է իրենց հանդիպումը այնտեղ դպրոցում իրենց հետ անկասկած կազմակերպելու է հանդիպումներ և սեմինարային տիպի
Գիտեք, որոշել ենք հրավիրել Հայաստանում ապրող ձեր ասած հայտնի արվեստագետներից, գրողներից, հանդիպումներ կունենք թե մեր դպրոցի աշակերտների, թե այլ դպրոցների, որովհետև վերջ վերջո հարթակներ են ստեղծվում կամաց-կամաց, իհարկե շատ դժվար է այդ գործը առաջ գնում, որովհետև մենք մեկտեղվելու, իրար հետ համագործակցելու առումով մի փոքր այսպես ապաղում ենք, բայց հուսով եմ, որ կլինի դա և ուրեմն այդ ձևաչափի մեջ հրավիրել մարդկանց, հրավիրել հայտնի մեր գործիչների մշակութային, թե կինոգործիչներին, թե դերասաններին, ում հնարավոր լինի, ինչպես կարողանանք, թե երկիչներին, որտեղ այդպիսի փորձ մենք ունենք, օրինակ Հայոց բանակի 30-ամյակի նվիրված տոնակատարությանը մենք հրավիրեցինք Հայաստանից ակումբ ազգագրական համույթին. Հրաշալի մի համույթ եկան և ուրեմն մի քանի համերգ ունեցան Մոսկվայում, մեր մոսկովյան քաղաքներում, բնականաբար մենք պարտավոր ենք այդ մշակույթը ներկայացնել նաև դրսում, որովհետև շատերը իրականում չեն տեսնում։ Այդ համատեքստում համագործակցում ենք բոլոր հետ և օնլայն հարթակ և այդ հարթակները, որ ստեղծվում են համագործակցության, մենք նաև տարբեր փառատոներ ենք անցկացնում, անցկացրել ենք ուղղակի այդ ընթացքում ես չասրեցի ասել Լևասմունքի փառատոն, Հայաստան ասելիս խորագրով, որտեղ ավակվել է 15 հայկական դպրոցների աշակերտներ, չնայած մենք դպրոցին ժամանակ դեռևս չունեինք այլ դպրոցների։ Եվ ի ուրախություն մեզ սիրով համագործակցում են բոլորը, հասկանալով ու կարևորելով այն առաքելությունը, ինչ որ այսօր իրենք անում են այդ երկրում։ Հասմունքի փառատոնի ժամանակ դասական գրողներին է կանադարում, թե ժամանակակից գրողներին նույնպես անդրադառնում եք ներկա ժամանակ, նոր սերնդի նկատի ունենք։ Գիտեք, Հասմունքի փառատոնը դա մենք հանձնարարում ենք, այսինքն թեման կոչվում է Հայաստան ասելիս խորագիրը։ Եվ ըստ իրենց հայեցողության հայոց լեզվի ուսուցչուհիները, դպրոցի պատասխանատուները իրենց աշակերտներին արդեն աշակերտների միասին ընտրում են։ Հիմնականում մեր դասական գրողների ստեղծագործություններն են, հիմնականում, բայց ժամանակակից գրողների ստեղծագործությունների հետ կապված մենք մեր մշակութային ծրագրի շրջանակներում, քանի որ ունենք նաև գրական ակումբ, միավոր ունենք, մենք նախատեսում ենք ժամանակակից գրողների ստեղծագործությունները առանձին ձևաչափով ներկայացնել սկզբում մեր երիտասարդների, որովհետև շատ դեպքերում մեր բալիկների համար տարիքային սահմանափակման իմաստով շատերին հասկանալի չէ, որովհետև մենք հրաշալի գրականություն ունենք և ստեղծում այդ գրականությունը, հիմա էլ է ստեղծում, ես որպես բանասեր կարող եմ ասել, որ հետևում եմ ուշու-ուշով հետևում եմ, ինչ է հրատարակվում և հրաշալի ուրեմն ստեղծագործողներ ունենք, չեմ ուզում նա ոչ մեկին առանձնացնել, բայց իրոք ունենք լավ գրականություն, համոզված եմ, որ այդ պարահեղ մեր գրական ժառանգությունը ստեղծում է այս օրը և պետք է շարունակական լինի։ Այդ իմաստով, այո, ծրագրի մեջ կա, կոնկրետ հստակ, այս մինչև տարեվերջ մի քանի այդպիսի նախաձեռնություններ կան, քանի որ ցանցերում մենք նաև տեղադրում ենք, հոլովակներ ենք պատրաստում, տեսաֆիլմեր ենք պատրաստում, կարծում եմ մարդիկ նաև այստեղ շատ դեպքերում երկիր մեդիան է ցուցադրում մեր հոլովակները, հուսով եմ, որ մարդիկ կտեսնենք, ծանոթ կլինեն, ինչքան հնարավոր, ինչքան կարող ենք, փորձում ենք տարածել, որպեսզի տեղյակ լինեն, որ Ռուսաստանի Դաշնությունում ևս ապրելով մենք անպայման և մեր ժամանակի ստեղծագործողներին և մեր դասական քնարերգությունը, մեր գրականությունը հավուր պատշաճի ներկայացնում ենք, որպեսզի մեր նոր սերունդը, եկող սերունդը ծանոթ լինի, իմանա, որ մենք իրականում ունենք ու ստեղծել ենք հրաշալի մշակութային ժառանգություն, դրա կրողներն ենք և պետք է պահպանենք ու փոխանցենք մեր սերունդներին։ Մեր ծրագիրը իրականացնում կրթական և մշակութային, այ ինչը ձեզ դուր չի գալիս ներկա կրթական մշակութային հարաբերությունների հետ շփվելիս։ Կա ինչ-որ մի բան, որ նայում եք և ասում եք, այս սխալ է։ Գիտեք, եթե խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում իրականացվող, Հայաստանի Հանրապետություն, այդպես անկեղծ ասած գնահատականներից զերծ կմնա, որովհետև շատ բանից դուր չի գալիս, շատ բան դուր չի գալիս, առաջինը նա, որ տեսեք, հիմա իրականացվում է, ասենք այս ծրագիրը, որ տարբեր երկրներից մոտ 60 ուրեմն մասնակից մասնակցում են, բայց տեսեք, հիմա
անցած տարիների ընթացքում դասագրքերով ԿԳՄՍ նախարարությունը օգնել է, անցած տարի մեզ ել, մենք դիմել ենք եւ որոշակի չափով մեզ ուղարկել են։ Այս տարի ցավոք կրճատվել է, ավելի է կրճատվել այդ տրամադրվող դասագրքերի քանակը։ Տեսեք, ես սկզբից իմ խոսքի ընթացքում ասացի, որ հետաքրքրությունը լեզվի նկատմամբ, հայեցի կրթության նկատմամբ բավականին այսպես ակնառու է շատանում, ավելի շատ են հետաքրքրվում, այդ ֆոնի վրա քչանում է դասագրքերի տրամադրումը։ Բնականաբար մենք ստիպված ենք լինում ծնողներին ստիպել, խնդրել, հորդորել կամ որպեսզի գնեն այդ դասագրքերը, բայց շատ լավ կլիներ, որ այդ իմաստով նախարարությունը ավելի, չգիտեմ, դա երևի պետության քաղաքականությունը, կոնկրետ նախարարության, ես չգիտեմ, ես ծանոթ չեմ շատերին, Սփյուռքի բաժնում հրաշալի մարդիկ են աշխատում, կապը միշտ կա, բայց դուք խոսացիք, թե ինչ ինձ դուր չի գալի, ինչ շատ ման դուր չի գալի այն իմաստով, որ էլի եմ ասում, խոսքի ընթացքում շեշտեցի, որ մեր հայացքը մշտապես ավանդականի, ասպետականի կողմն է, բայց այսօր ինձ համար անընդունելի շատ նոր չափորոշիչներ կան, որոնք եթե ես ապրեի Հայաստանում, հաստատ կնդվզեի դրանց դեմ, իմ կարծիքը կասեի, չեմ ուզում քաղաքական որևէ բան ասել, բայց մի բան հստակ կարող ենք արձանագրել, որ դրսում ապրելով համենայն դեպս նույն խորությամբ, նույն ցավով զգում ենք այն ամեն ինչ, ինչ կատարում է մեր հայրենիքում, եւ մեր նպատակն էլ նա է, որպեսզի մեր բալիկները, մեր երեխաները կարողանան իրենք եւս գիտակցել, որ իրենք հայ են եւ պարտավոր են նաեւ մեծերից փոխանցված են բոլոր ավանդները, մեր արժեհամակարգը, հային հատուկ հպարտ հոգեկերտվածքը ոչ միայն պահպանել, ոչ միայն փոխանցել սերունդներին, այլ կարողանան Հայաստանում եւս արժանավայել ու արժանապատիվ ապրել, որտեղ չափորոշիչներ կան, որտեղ ենթադրենք հայկական լեռնաշխարհի փոխարեն այլ անվանում կա, կամ ենթադրենք հայ եկեղեցու պատմությունը օտարել են դպրոցներից, այդ մասին ես չեմ ուզում շատ ծավալել, որտեղ դա իմ խնդիրը չի, անկեղծ ասած, որպես հայ ցավում եմ իհարկե, բայց իմ աշխատանքն այն է, որ ես փորձում եմ այսօր ինձ վստահված աշխատանքը եւ այն աշխատանք, որ շատ եմ սիրում, սիրով մեր հրաշալի գործընկերների հետ միասին, հայ մարդկանց հետ միասին, ովքեր իրենց ունեցած հնարավորություններով փորձում են նաև սատար ու ներծուկ լինել, մեզ օգնել, որպեսզի կարողանանք իրականացնել մեր ծրագրերը, ինչ նախատեսել ենք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։